Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը այսօր ասել է, որ Բրյուսելում Փաշինյան-Ալիև սպասվող հանդիպման համատեքստում հաջողության հնարավորություն չի տեսնում։ Նա նշել է, որ շարունակելու են պայքարը, այդ թվում միջազգային հարթակներում Ադրբեջանի վերաճնշում գործադրելու ուղղությամբ, բայց առայժմ առաջընթաց չկա։ Արաֆային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Օյվոկլա Արնելը անդրադարձել է Արցախի և Ադրբեջանի ներկայացուցիչների այսօրվա հանդիպմանը և դրական է համարել, որ քննարկումները կենտրոնացած են և անմիջական մտահոգությունների և ավելի լայն հարցերի վրա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Ադրբեջանից դեռ արձագանք չեն ստացել խաղաղության բանակցությունների վերաբերյալ Հայաստանի կառավարության առաջարկների ուղարկումից հետո։ Այս մասին նա նշել է խորհրդարանում պատգամավորների հարցերին պատասխանելիս։ Փաշինյանը խոսել է նաև ժողովրդագրական իրավիճակի մասին և ասել է, որ հետազոտություն է արվել և դրա արդյունքները դառնան եղել իր համար։ Ըստ Փաշինյանի, վիճակի բարելավման համար կարևոր հանգամանքը որակյալ կյանքի միջավայրի և ենթակառուցվածքի ստեղծումն է։ Նույն հարցու պատասխանի ժամանակ ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը հայտարարել է, թե ոստիկանության բոլոր բաժիններում նախատեսում են ունենալ տեսախցիկներ։ Ղազարյանը նաև ասել է, որ վստահ է, թե հմրամիջոցների ապօրինի շրջանառության մեծ ծավալներ կան և իրենք նախատեսում են ուժեղացնել հսկողությունը։ Ազգային Անվտանգության Ծառայությունից ամփոփ տեղեկություններ են հրապարակել, որ 2020 թվականի պատերազմից և դրանից հետո տեղի ունեցած մարտական գործողություններից հետո Հայաստանն վերադարձվել 422 զոհված զինծառայողների դիեր և մասունքներ, նրանցից 225-ը զոհվել են 2022 թվականի սեպտեմբերյան մարտերի ընթացքում։ Սեպտեմբերյան մարտերում զոհված երկու հայ զինծառայողների դիերի դուրսմերման աշխատանքները ըստ ԱԱԾ-ի շարունակվում են, ինչ որ ազգերությունից վերադարձվել է 173 զինծառայող և քաղաքացիական անձ։ ԲԴԽ-ն Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի նախագահի պաշտոնում առաջարկել է ԿՊ նախկին պատգամավոր Արթուր Դավթյանի թեկնածությունը։ Վերջինս 2022 թվականի հունիսի 27-ին ԿՊ-ից դուրս գալու վերաբերյալ դիմում է գրել և նույն օրը ԲԴԽ-ն նրան առաջադրել է որպես Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի դատավոր։ Խորհրդարանն այսօր առաջին ընթերցումով ընդունել է նախագիծ, որի համաձայն դատախազներին բացի աշխատավարձից կվճարվի նաև ամսական հավելում պաշտոնային դրույքաչափի 92%-ի չափով։ Խորհրդարանը նաև վավերացրել է Ռուսաստանի հետ տեղեկատվական անվտանգության ոլորտում համագործակցության մասին համաձայնագիրը։ Յուքոմ ընկերության նոր գլխավոր տնօրեն է նշանակվել Ռալֆ Իրիկյանը, վերջինս մինչ այդ երկար տարիներ զբաղեցրել է Յուքոմի մրցակից Վիվասել ՄՏՍ-ի գլխավոր տնօրենի պաշտոնը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողան հայտարարել է, որ չնայած երկրաշարժին, ընտրություններն անցկացվելու են մայիսի 14-ին։ Փետրվարի 6-ի ավերիչ երկրաշարժից հետո թուրքական քաղաքական դաշտում ակտիվորեն քննարկվում էր ընտրությունների հետաձգման հարցը։